Ձեզ ժամը 18-ն է, դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Եվ այսպես, Ստրասբուրգի դատարանում Վրաստանը հերթական հաղթանակն է գրանցել 2008 թվականի օգոստոսյան պատերազմի առումով, այս մասին նշված է Վրաստանի արդարադատության նախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Ըստ նրանց, մարդու իրավունքների եվրոպական դատարանը Բեկո Էվան և մյուսներն ընդդեմ Վրաստանի և Շավլախովան և մյուսներն ընդդեմ Վրաստանի գործերով կայացրել է վճիռները և բողոքները ճանաչել անընդների։ Ըստ նրանց, 2019-2020 թվականներին Վրաստանի արդարադատության նախարարությունը գլխավոր դատախազության, պաշտպանության նախարարության և պետական անվտանգության ծառայության հետ ձգտել է պաշտպաներ պետության շահերը և հարյուրավոր ապացույցները ներկայացրել դատարան, որ 2008 թվականին Վրաստանը չի խախտել միջազգային իրավունքը։ Վրաստանի դատախազությունը գերմանական կողմի հետ բացահայտել է միջնազգային հանցագործություն։ Այս մասին ասվել է Վրաստանի դատախազությունում կայացած ճեպասրույցի ժամանակ, որին ներկային նաև Վրաստանում Գերմանիայի դեսպանատան և Գերմանիայի իրավապահ գերատեսչության ներկայացուցիչները։ Ըստ նրանց, Գերմանիայի Դաշնային Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների և Վրաստանի դատախազության, Ներքին գործերի նախարարության, Ֆինանսների նախարարության քնչական ծառայության և Պետական անվտանգության ծառայության աշխատակիցների իրականացած համատեղ քնչական միջոցը ներառումների արդյունքում բերման է ենթարկվել 7 անձ։ Համաճարակաբանական իրավիճակը շարունակում է մնալ ծանր։ Վրաստանում գրանցվել է կորոնավիրուսի 4411 նոր դեպք, ապակինվել 2896-ը և մահացել 29 վարակակիր։ Վարակման օրվա դրական ցուցանիշը կազմել է 8.21%։ Սահմանափակումների խստացման մասին դեռ ակնարկ չկա։ Պատվաստումների մարաթոնի շրջանակներում էլ ակտիվ քարոզաշավ է տեղի ունենում մարզերում։ Առավոտից կախեթվում են առողջապահության նախարարն ու հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավարը։ Գոգելիա կլինիկայում հավանական խարդախության փաստի հիման վրա հետաքննությունը դեռ մեղադրանք ոչ ոքի չի առաջադրել։ Կլինիկայի ղեկավար Գյորգի Չադլերը դեռ չի հարցաքնվել։ Առայժմ հայտնի չէ, արդյոք նրան կանչել են քնչական մարմին, թե ոչ։ Խոսքը վերաբերում է խաբելով քաղաքացիներին պատվաստելու մասին, ովքեր պնդում են, որ գրիպի պատվաստանյութի փոխարեն այլ դեղամիջոց են ներարկել։ Ըստ առողջապահության նախարարի, խոսքը վերաբերում է վիտամին C-ի ներարկմանը։ Դեպքի արդիվ սկսվել է հետաքննություն։ Այս պայդրությամբ հարցաքնվել են միայն տուժած քաղաքացիները։ Վրաստանի ջրամատակարարման և էլեկտրաէներգիայի կարգավոր ուխանձնաժողովը զգուշացնում է Թելասին և Թերմիկոյին զերծմնալ ավելորդ վճարներ գրանցելուց, այլապես ստիպված կլինեն վճարել կրկնակի տուգանք։ Ըստ հանձնաժողովի նախագահ Դավիթ Նարմանյայի, վերոնշյալ ընկերություններն ամռանն արդեն տուգանվել էին սպառողներից էլեկտրոէներգիայի վճարները սխալ գանձելու համար և նրանց հանձնարարվել է շտկել բաժանորդների համար ավել վճարված գումարները։ Փոփոխության արդյունքում գերավճարված գումարը կազմել է ավելի քան 1.300.000 լարի։ Ճշգրտված գումարները արդեն արտացոլվել են տվյալների բազայում և ուղարկվել կարճ տեքստային հաղորդագրություններ։ Եվրոպական խորհրդի անդամ երկրների նախագահների համաժողովի շրջանակներում Վրաստանի խորհրդարանի նախագահը շարունակում է հանդիպումները եվրոպացի գործընկերների հետ։ Կախագուճ Ավան արդեն հանդիպել է Լեհաստանի, Իսրայելի և Շվեյցարիայի օրենսդիր մարմինների ղեկավարների հետ։ Բացի երկրների միջև համագործակցությունից քննարկվելիք հիմնական հարցերն էին Վրաստանի տարածքների բռնազավթումը, ռուսական ագրեսիան և Վրաստանի Եվրաատլանտյան ինտեգրումը։ Քննարկվել են վերջին շրջանում կատարված բարեփոխումները եւս։ Կախագուճ Ավան մի քանի երկրների խորհրդարանների նախագահների հրավիրել է Վրաստան։ Ռուսթավի 12-րդ քրակատարողական հաստատության դիմաց կայացել է Միխայել Սակաշնուն աջակցող ցույց։ Միացյալ ազգային շարժման անդամները և նրանց աջակիցները համերաշխություն են հայտնել նախկին նախագահին։ Հավաքվածներին բանտախցից անձամբ ողջունել է Սակաշվիլին։ Հիշեցնենք, որ առավոտից փաստաբանները գտնվում էին քրեակատարողական հիմնարկում նրան տեսակցելու համար։ Ըստ նրանց, քրեակատարողական հիմնարկի հիվանդանոց տեղափոխել անհիմն է, քանի որ ի սկզբանե կար պայմանավորվածություն, որ նախկին նախագահը պետք է բուժում ստանա Վիվա Մեդի կլինիկայում։ Եվրամիությունը վերահսկում է Միխայել Սաակաշվիլու գործը, այս մասին հայտարարել է կարհարցելը։ Նա հրաժարվել է մեկնաբանել եվրոպատգամավորների նամակը։ Դեսպանի խոսքով պատվիրակության ուշադրության կենտրոնում են հիմնարար իրավունքներն ու օրենքի գերակայությունը։ Ըստ կարհարցելի, իրենք ակնկալում են, որ դատավարությունը կլինի թափանցիկ և արդար։
Ընտրություններից 10 օր առաջ Թբիլիսիում ազգային շարժումը ներկայացրել է կոալիցիոն ստվերային կաբինետը։ Միությունը բաղկացած է 6 կուսակցություններից։ Ազգային շարժման նախագահ Թբիլիսիի քաղաքապետի թեկնածուն Նիկ Ամելյան ներկայացրել է կոալիցիոն թիմին։ Քաղաքապետ ընտրվելու դեպքում փող քաղաքապետի պաշտոնները կզբաղեցնեն Մամուկա Խազարաձեն, Էլենե Խոշտարյան, Զուրաբ Գիրչի Ջափարիձեն և Իրակլի Աբեսաձեն։ Իսկ Նիկ Ամելյան կհրաժարվի կուսակցության նախագահի պաշտոնից և կմնա ազգային շարժման շարքային անդամ։ Կախակալաձեն աջակիցների դահլիճում հանդիպել է երիտասարդների հետ։ Վրացական երազանքի Թբիլիսիի քաղաքապետի թեկնածուն նրանց ներկայացրել է նախընտրական ծրագրի հիմնական ուղղությունները։ Խոսել են առաջիկա 4 տարիներին իրականացվելիք ծրագրերի մասին։ Կալաձեն շնորհակալություն է հայտնել հավաքվածներին աջակցության համար և ընտրությունների երկրորդ փուլում ակտիվության կոչ արել։ Իրավապահմարմինները ձերբակալել են 11 թմրավաճառի։ Վերջին 10 օրերի ընթացքում ձեռնարկվել են օպերատիվ միջոցառումներ։ Մեղադրյալները ձերբակալվել են դատարանի որոշման հիման վրա։ Ներքին գործերի նախարարությունը հայտնել է, որ ձերբակալվածները համակարգված կերպով վաճառել են թմրանյութեր։ Նրանք մեղադրվում են ապօրինի թմրանյութեր գնելու, պահելու և իրացնելու մեջ։ Հանցագործությունը նախատեսում է 8-ից 20 տարի ժամկետով կամ ցմա ազատազրկում։ Բաթումիում նարկոլոգիական կենտրոնի դիմաց տղամարդը վիրավորվել նա մահացել է հիվանդանոցում։ Ականատեսների փոխանցմամբ դիմակավորված տղամարդը ավտոմատ հրազանից մի քանի անգամ կրակել է մոտ 50 տարեկան անձի վրա։ Բաթումիի նարկոլոգիական կենտրոնում աշխատում են իրավապահները, տեղում են նաև փորձագետ քրեագետները։ Եվ այս թողարկման վերջում տնտեսության նախարարի հանդիպումը միջազգային դոնոր կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Պետական ձեռնարկությունների բարեփոխման շրջանակներում համաշխարհային և ասիական զարգացման բանկերն անցկացրել են քննարկում։ Նպատակն է բարելավել պետական ձեռնարկությունների ֆինանսական կայունությունը և բարձրացնել շահույթի ուղղությունը։ Այժմ գլխավոր նորություններն այսքանն են, մեզ արդեն սպասեք գլխավոր թողարկման ժամանակ ժամը 20:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։ Thank you.